Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հեռախոսած զրույց է ունեցել ԵԱՀԿ գլխավոր քարտուղար Հելգա Մարիա Շմիդի հետ։ Ընդունելով գլխավոր քարտուղարի շնորհավորանքները արտգործ նախարարի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ, Միրզոյանը նշել է, որ Հայաստանը մեծապես կարևորում է ԵԱՀԿ-ի դերը որպես համապարփակ և համագործակցային անվտանգության հայեցակարգի վրա հիմնված տարածաշրջանային կազմակերպություն։ Միրզոյանը նաև ընդգծել է, որ հայկական կողմը շահագրգռված է ԵԱՀԿ անվտանգության բոլոր 3 ռազմաքաղաքական, տնտեսական և բնապահպանական ու մարդկային հարթություններում համագործակցության խորացմամբ։ Կողմերն անդրադարձ են կատարել Արցախի դեմ ադրբեջանա-թուրքական ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակին։ Արարատ Միրզոյանն ընդգծել է ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության հովանու ներքո Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացի վերսկսման կարևորությունը։ Նախարարը նաև նշել է, որ Հայաստանը հանձնարու է տարածաշրջանում հարատև խաղաղության հաստատմանը, սակայն ադրբեջանի սադրիչ գործողությունները ներառյալ ադրբեջանական զինված ուժերի ներթափանցումը Հայաստան ինքնիշխան տարածք լարվածության նոր օջախներ են ստեղծում և խաթարում տարածաշրջանային անվտանգությունը և կայունությունը։ Պաշտպանության նախարարությունը հետքում է 168 ժամի հրապարակում նաև մասին, թե պաշտպանության նախարարության շենքային պայմանների բարելավման համար 1 միլիարդ 75 միլիոն դրամ է ծախսել։ Նախարարության տարածած հերքման մեջ նշվում է, որ լրատվամիջոցը մեջբերում է ընդամենը ծախսային հոդվածի անվանումը, որի տակ սակայն կան մի շարք տողեր, որոնք հիմնականում վերաբերում են կապիտալ գնումներին, մասնավորապես սպառազինության և տեխնիկայի ձեռքբերմանը։ Այսինքն լրատվամիջոցի պնդումը ոչ միայն չի համապատասխանում իրականությանը, այլևս տեղյունություն տեղի ունենում տրամագծորեն հակառակը։ Պաշտպանության նախարարությունը կրճատում է մի շարք ծախսեր կատարում բյուջեի վերաբաշխում և այդ գումարների հաշվին կատարում գնումներ, որոնք միտված են բանակի մարտունակության ամրապնդմանը, նշված է ՊՆ-ի պարզաբանման մեջ։ Նախարարության շենքային պայմանների բարելավում ոչ միայն չի իրականացվում, այլև նախատեսված չէ։ Մոսկվան հետագայում ևս պատրաստ է նպաստել Երևանի և Անկարայի հարաբերությունների բարելավմանը։ Մոսկվայում կայացած ասուլիսի ժամանակ հայտարարել է Ռուսաստանի արտգործ նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան. «Մենք արձանագրեցինք վերջերս Երևանի և Անկարայի միջև տեղի ունեցած դրական ազդակների փոխանակումը, արձանագրեցինք այն առումով, որ նկատել ենք դրանք և իգիտություն ընդունել», հայտարարել է Զախարովան. «Մենք այժմ էլ պատրաստ ենք ամեն կերպ նպաստել երկու հարևան պետությունների մերձեցման գործընթացին, որը հիմնված լինի փոխադարձ արգանքի և միմյանց շահերը հաշվի առնելու սկզբունքների վրա», ասել է Զախարովան ու ընդգծել. «Մոսկվան աջակցում է Ղարաբաղյան կարգավորման հարցով ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների աշխատանքի ակտիվացմանը»։ Հայաստանում մանուտաչու սարքերի համար առաջին ուսումնական զինափորձարանն արդեն գրեթե պատրաստ է և կփորձարկվի սեպտեմբերի 18-ին։ Լոռու մարզի Լեռնապատ գյուղում տեղի կունենա անուտաչու թռչող սարքերի մրցույթ, որոնք պետք է ճանաչեն հրդեհի օջախները և օգնության փաթեթներն են։ Մրցույթը կազմակերպվել է Respond Drone ծրագրով, որը ֆինանսավորում են Եվրամիությունը և Հարավային Կորեայի կառավարությունը։ Դրա նպատակն է օգնել արտակարգ իրավիճակների նախարարության կարիքներին ծառայող անուտաչուների ստեղծմանը։ Իրանի ռազմածովային ուժերի նոր հրամանատարը վերահաստատել է Իսլամական Հանրապետության հանձնառությունը, հակազդելու թշնամական գործողություններին, որոնք ուղղված են ամբողջ տարածաշրջանի անվտանգության խախտմանը, միևնույն ժամանակ վերջինս ընդգծել է, որ Իրանը ձգտում է այլ երկրների հետ խաղաղ և բարեկամական հարաբերությունների։ «Համոզված եղեք, որ մենք երբեք թույլ չենք տա, որ այլ երկրներ ռազմատենչորեն խաթարեն տարածաշրջանում անվտանգությունն ու խաղաղությունը», ասել է հրամանատարը։ Ամերիկա հայ հայտնի բժիշկ Կալիֆոռնիայի համալսարանի հանրային առողջապահության գծով առաջին տեղակալ Դեյվիդ Գեֆենի բժշկական կենտրոնի մանկական վիրաբույժ պրոֆեսոր Շանտ Շեխերդիմյանը նշանակվել առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի խորհրդական։ Այս մասին տեղեկացնում է Սփյուռքի գլխավոր հանձնակատարի գրասենյակը։ Փաստերի ստուգման հարթակ է դիմել Երևանի թիվ 122 դպրոցի ուսուցչուհի Մելինե Հակոբյանը և հայտնել, որ նույն դպրոցի տնորեն Մարինա Մալախյանը իրենից կաշառք է վերցրել աշխատանքի ընդունելու համար, այժմ էլ պահանջում է աշխատավարձի մի մասը։ Ուսուցչուհին ներկայացրել է ձայնագրություններ, որոնց բովանդակությունից ակնհայտ է դառնում նրա պատմածի իսկությունը։ Նա նշել է, որ 2019 թվականին տնորեն աշխատանքի ընդունելու համար իրենից պահանջել ու ստացել է $1,500 չափով կաշառք։ Փաստերի ստուգման հարթակը կապ է հաստատել տնորենի հետ, որը հերքել է այդ ինֆորմացիան նշելով. «Հնարավոր է ամսվա ընթացքում ուսուցիչները միմյանց փոխարինելու համար իրար գումար տան կամ վերցնեն»։ Տնորենը նշել է, որ խոսքը չնչին գումարի մասին է, 7-8000 դրամ, սակայն ինքը դրա հետ կապ չունի։ Նա նաև հերքել է աշխատավարձից փայ պահանջելու տեղեկությունը։
սպարվեց իմ համբերությունը, Մարինա Գրիգորյանա, սիրով արել եմ ամեն ինչ ու արել եմ այնպես, ինչպես դուք եք պահանջել։ Ասել եք տվել եմ, ասել եք 100-ը կպահեք, մնացածը կտաք, դա էլ եմ արել։ Եվ ինչ անեմ, ոնց ասել եք, այդպես եմ արել, չի եղել մի բան, որ ձեր խոսքից ես թռել եմ։ Եթե մի բան եղել է, որ ես ինքնագործունեությամբ եմ զբաղվել, հիմա դուք ասեք, այս ինչ բանը դուք եք արել, դուք որոշել ես, դու արել ես, չի եղել նման բան։ Ոչինչ չես արել սեպտեմբերին, մի անգամ էլ չես եկել այստեղ, ոչ միայն սեպտեմբերին, երկարօրյայի, ոչինչ չեմ արել այսելը, դուք տվեք հանձնարարականներ, ես կատարեմ այն, ինչ որ դուք ասում եք, ու ես շատ դժվարությամբ եմ այդ գումարը հայթայթել բերել տվել ձեզ, որովհետև ես ապահովված լինեմ աշխատանքով, ես չեմ բերել ձեզ, որ մի տարի խաղացնեք ինձ, ամբողջ տարի ինձ վախացնեք, ինձ ներմայնացնեք, այս ստրեսը ես ապրեմ ամեն անգամ, ամբողջ կոլեկտիվ ինձ նայի այսպես, վայ էլի քեզ կանչում, հա, եթե դուք տեղյակ չեք, բա դուք ինչից եք տեղյակ, մարդկանց կարջել, գումարը վերցնել, հետո շպրտել դուրս, հա, այդպես է դուրս գալիս։ Ես էլ փաստերը ունեմ, Մարինա Գրիգորյանա, ու ես ձեզ խնդրում եմ, արդեն պահանջում եմ եւ միաժամանակ խնդրում եմ, ինձ ապահովեք աշխատանքով, այնքան ժամանակ ապահովված չես մինչ այսօր։ Չէ, դուք այսօր հենց նոր ասացիք, որ չկա այլևս երկարօրյա։ Չէ, քա մարդ ու բարությունը շահագործեն, ամեն ամիսով է տեսե, մարդ իր աշխատավարձից տանի տա ու դեռ դժգոհ է, ո՞վ է նման բան տեսե, օրինակ բերեք։ Բայց նմանքով ասացի, եթե ես եկել եմ այս դպրոց, մուտք եմ գործել ձեր կամքով, ձեր ուզելով, արել եմ այն, ինչ որ դուք եք պահանջել, բայց միայն ոտնահարվել եմ, չեմ պահանջել, մի անկախ ամեն ինչ, ինչ որ պահանջել եք, ստացել եք, չի եղել մի բան, գումար, պարզ ասում եմ, չես տվել, եթե դու չես դու էլ ես ուզել, չէ՞, ապրեն, բա ուզել եք, որ աշխատեմ, հիմա ծածկեք, գնա այստեղից, ես էլ ունեմ իմ եսը, դուք չի, որ կարող եք ինքին փոխարեն որոշել, ոչ միայն, վերադարձրեք իմ գումարը, վերադարձրեք իմ ամբողջ տված գումարը, հաշված այդ ամիսների ստացածը, որ ձեզ տվել եմ, կերել եք անխղճաբար, ու դուք համարում եք դա դպրոցի ֆոնդ, որովհետև ես չեմ պատրաստվում ինձ ունենալով, ես դպրոցին տալ, որ դուք անունը չգիտեմ ինչի անցած անգամ այդպես փոխեցի, վերադարձեք, ես կգնամ, հանգիստ հրաժեշտ կտամ ձեզ ու կգնամ տուն, իմանամ, որ ես երկու տարի ոչինչ, երազել վատ երազ։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը 3-3 Սկոպիեում ոչ ոքի 0-0 է ավարտել հանդիպումը Հյուսիսային Մակեդոնիայի ընտրանու հետ և շարունակում է գլխավորել աշխարհի 2022 թվականի առաջնության ընտրական մրցաշարի J խմբի աղյուսակը։